Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես չգիտեմ այս ընթացքում ինչ ստատուս կգրվի, նախընտրելի կլիներ ընդհանրապես այդ համակարգիչ հեռախոսը մի կողմ դրվեր։ Սիրելի լրագրող գործընկերներ, հիշում եք դուք ամիսներ առաջ այստեղից քննարկում էինք Ալեքսանդր Սիրունյանի թեկնածությունը ու այդ մարդը հայտարարեց, որ ի պատասխան մեր հարցերին, թե ինչպես ես այսպիսի գրառումներ արել քո էջում, հայտարարեց, որ իր էջը կոլեկտիվ է համակարգվում ու այս ամբիոնից հնչեց տեսակետ, այսինքն հարց, իսկ ով է ձեր էջի մյուս ադմինը, կարող է Նիկոլ Փաշինյանն է։ Ես կարծում եմ, այս ընթացքում մենք գտանք էջի ադմինին եւ այդ կապակցությամբ էլ կարելի է նաեւ շնորհավորել, բայց ինչ եմ ուզում ասել, որ Նիկոլ Փաշինյանին, որ իսկապես ես չեմ պատրաստվում այդ բառապաշարով անդրադառնալ ձեր բոլոր գրառումներին եւ մտքերին, ճիշտն ասած, որ շատ էլ ուզենամ, չեմ էլ կարող։ Դուք անմրցելի եք այդտեղ հատակը անդադ ծակելու մրցույթում, չնայած չէ, մի քաղաքական գործիչ կա, որ մրցում է այդտեղ ձեզ հետ, եւ դա քաղաքական գործիչ Աննա Հակոբյանն է։ Ամեն դեպքում ձեր ընտանիքին է պատկանում անընդհատ հատակը ծակելու մրցանակը։ Փաշինյանների ընտանիքին է պատկանում։ Ես, բայց գուցե զարմանաք, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, իսկապես ՔՊԻ-ին էլ, ձեզ էլ։ Ինչի համար եմ ուզում շնորհակալություն հայտնեմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս համապարփակ ու ամբողջական լյուստրացիայի համար, որ դուք արել եք։ Ես չեմ պատկերացնում, որ որևէ մեկը ձեր փոխարեն կարող էր այսքան համապարփակ լյուստրացիա իրականացնել։ Ով կպատկերացներ, որ երբեմնի ընդդիմադիր գործիչներ Զարուհի Բաթոյանը, Մարիա Կարապետյանը, ովքեր միշտ հանդես էին գալիս անձնական կյանքի պաշտպանության դիրքերից, անձի պատկանող ինֆորմացիան պաշտպանելու դիրքերից, արդեն պետական պաշտոնյայի դիրքերում ամեն կերպ, անգամ գաղափարապես կհիմնավորեն, որ պետական պաշտոնյան պատերազմից 5 պակաս հենց հիմա երկրի առաջնային օրակարգ պիտի դարձնի հոգևորականների ենթադրյալ զանցանքները։ Ով ինձ մոտ ընդհանրապես տպավորություն է, որ եթե Նիկոլ Փաշինյանը մի օր գա հայտարարի, որ հայ ազգը պիտի վերանա, որ ադրբեջանական ազգը ապրի, Մարիա Կարապետյանը դրա մասին մի հատ նենց գաղափարական ելույթ կգրի, մի հատ իսկապես նենց գաղափարական ելույթ կգրի։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ժողովրդավարական լյուստրացիայի համար։ Ով կպատկերացներ, որ ժողովրդավարության դիրքերից հանդես եկող Արման Եղոյանը եւ Ռուբեն Ռուբինյանը ընդդիմադիր ժամանակվա ամենակուրծք ծեծելով կպաշտպանեն ձեր գործողությունները, օրինակ, հայտնի գործարարի նկատմամբ, ով ընդամենը հայտարարել է, որ եկեղեցու դեմ արշավին ինքը կմիջամտի իր ձևերով։ Ով կպատկերացներ ընդամենը 6-7 տարի առաջ։ Իսկապես դուք իրականացրել եք համապարփակ լյուստրացիա, ցույց եք տվել բոլորի արժեքները եւ դեմքը, Սիսակ Գաբրիելյանն էլ այդ շարքում։ Հիմա ես ուզում եմ մեր հայրենակիցներին ուղղակի ներկայացնել, թե այս ամեն ինչը ինչի համար է իրականացվում։ Շատ է խոսվել, որ ադրբեջանական պահանջով է իրականացվում, շատ է խոսվել, որ թշնամական օրակարգ է, այդ ամենը ճիշտ է։ Բայց այս ամենը նաև իրականացվում է վախի ուղերձ փոխանցելու համար։ Ինչ է մեզ ասում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ուղիղ մեզ ասում է. եթե ես աշխարհի ամենաազդեցիկ հայերից մեկի նկատմամբ ուղղակի եկեղեցին պաշտպանելու իր հայտարարության համար կարող եմ իրականացնել նման ապօրինություն, եթե իմ կինը ամենավերջին բառերով իր սոցցանցերում կարող է անդրադառնալ սրբազաններին ու ամենայն հայոց վեհափառին, դուք պատկերացնում եք ձեզ հետ ինչեր կկատարվի։ Եթե դուք համարձակվեք քննադատել մեզ, եթե դուք համարձակվեք համաձայն չլինել մեզ հետ, այս վախի ուղերձն է փոխանցվում մեզ։ Բայց ես հարց ունեմ, ինչ պիտի անեք, ինչ կարաք անեք, որ չեք արել։ Օրինակ, ինչ կարաք անեք, ՊՊՑ կարաք կանչեք այստեղից տանեն, արել եք, բանտեր կարող եք նստեցնել, արել եք շատերի նկատմամբ։ Սրբուհի Գալեյան ուր է, բանտում քանի տեղ կա։ Սրբուհի Գալեյան, քանի տեղ ազատ կա Հայաստանի բանտերում։ 1000, 1200, բոլորին չեք տեղավորելու։ Ինչ ուզում եք արեք, բոլորին չեք կարա տեղավորեք։ Ուրեմն, ինձ պատասխանում են, որ կտեղավորենք, կտեղավորենք, էլ չեն էլ թաքցնում։ Հիմա չեք կարողանալու տեղավորել։ Ուրեմն ես կոչս ուղղում եմ հայ գործարարներին, արձաններ կառուցող գործարաններին, սուպերմարկետների շարքը մեծացնող գործարաններին, իմ դիմաց նստած մեծահարուստներին։ Վախենալու իմաստը ուրեմն ո՞րն է։ Վախենալու իմաստը ո՞րն է։ Դուք կարողանալու եք այդ ձեր ունեցվածքը, այդ ձեր ունեցվածքը կարողանալու եք պաշտպանել, Ալիևի ու Էրդողանի հետ պայմանավորվելու եք, կարողանալու եք, ուր կորան Արևմտյան Հայաստանի մեծահարուստները։ Ինչ եղավ իրանց հետ։ Ունեցվածքը փրկեցին, դուրս կարողացան հանել, գերեզման չունեն անգամ, գերեզման չունեն հիմա։ Ուրեմն ինչի՞ց եք վախենում։ Ինչ կա ընդհանրապես վախենալու այստեղ։ Դուք եկեղեցու դեմ Ադրբեջանի պահանջով իրականացվող արշավը քողարկում եք իբր այսպես եկեղեցու կանոնները պաշտպանելու դիրքերից հանդես եկող մարդու իրականացված արշավ, մտահոգ եւ սրտացավ։ Իրականացնում եք Ադրբեջանի, Թուրքիայի պահանջով, բայց ասում եք անում եմ, որովհետեւ երդում են խախտել։ Իմ գործընկերները արդեն հարցրեցին, որ քանի երդումներ եք դուք խախտել։ Ես այլ ձև ձևակերպեմ հարցը, եթե կարելի է անդրադարձեք։ Խոստում ու երդում կա, որ պահել եք։ Հայ ժողովրդին տված խոստում ու երդում, Ալիևին տվածները չեն հաշվում։ Խոստում ու երդում կա, որ չեք խախտել, չեք վերաբան արել, գետնով տվել։ Հիմա ես ուզում եմ նաև այստեղից դիմել որդիական խոնարհությամբ ամենայն հայոց վեհափառին, ուզում եմ դիմել բոլոր սրբազաններին։ Սա իսկապես թշնամական արշավ է, որ ձեր դեմ իրականացվում է։ Բայց ձեզ համար շատ պարզ պիտի լինի, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության համար, եթե անգամ հայ առաքելական եկեղեցու բոլոր սրբազանները խախտած լինեին կուսակրոնության ուխտը, դա ոչինչ է այն հանցանքների առջև, որը դուք իրականացրել եք ձեր թիմով։ Հայ ժողովրդին հիմա չի հետաքրքրում։ Գնացեք հենց հիմա Բաղրամյանում ցույց անող անհետ կորածների ծնողներին տեսեք, որ հարցն է հետաքրքրում։ Հետաքրքրում է արդյոք սրբազաններից որևէ մեկը ենթադրյալ կուսակրոնության ուխտը խախտել է, թե իր երեխան որտեղ է։ Հարց ինձ այսօր այստեղ բերող վարորդին տաքսում ագարակից չէր հետաքրքրում կուսակրոն հոգևորականներից որ մեկն է ուխտը խախտում։ Հետաքրքրում էր հեղուկ գազը ինչու է այդքան թանկացել։ Կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով, հա, ջերմուկում հիմա թուրքերը։ Կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով եք դուք Սոնա Մնացականյանին ավտոյի տակ գցել եւ հեռացել։ Մեր ո՞ր մի խնդիրն է այս խնդրի հետ կապված։ Ուրեմն ինչի եք այս խնդիրը արհեստականորեն օրակարգ բերել, որ այս հարցերին չպատասխանեք, որ այս հարցերից կարողանաք խուսափել։ Դրա համար հաստատ կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով չի, որ Եռաբլուրը մեծացել ու կրկնապատկվել է, ու մենք անվտանգային ճգնաժամի մեջ ենք։ Դրա համար մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պիտի իմանա, որ հիմա ինքը ունի ավելի շատ աջակիցներ, քան կարող են պատկերացնել, քան երբևէ երևի ունեցել է։ Երբևէ։ Այդ աջակիցների թիվը Հայաստանում չկա հրապարակ, որ դա կտեղավորի, ու դա է հանրային տրամադրությունները, ու դա է, որովհետև դուք ում հարվածում եք, ում թիրախավորում եք, իր շուրջ մոբիլիզացիա եք ստեղծում։ Դե երևի դրա համար էլ արժի ձեզ շնորհակալություն հայտնել։ Ուրեմն հայ առաքելական եկեղեցին պիտի իմանա, որ հայ ժողովրդի մեծամասնությունը իր կողքին է, եւ այստեղ որևէ նահանջի տեղ չկա, որովհետև եթե ընդգրկեն շանտաժներին, տեղի կտան այդ շանտաժներին, ուրեմն մենք խոշոր հաշվով ավարայր ինչի համար ենք կռվել, եթե Հայաստանում Ադրբեջանի ու Թուրքիայի պահանջով վեհափառ պիտի փոխվի, եթե Հայաստանում Ադրբեջանի ու Թուրքիայի պահանջով սահմանադրություն պիտի փոխվի։ Հիմա ես այստեղ ուզում եմ որպես վերջաբան անդրադառնալ Անահիտ Ավանեսյանը երեկ այստեղից խոսեց։ Անահիտ Ավանեսյանը շատ վրդովված էր իր դեմ իրականացված, այդ թվում նաև իմ ակցիայից։ Երբ պետական դավաճանությանն է վերաբերվում, այս մարդիկ շատ սառնասիրտ են։ Հենց իրենց դեմ այդ ակցիաների ու գործողությունների համար իրականացվում է որևէ ակցիա, դառնում են փխրուն հոգիներ։ Անահիտ Ավանեսյանը ստում է։ Ոչ մեկ մեր հերոսների նկարները ոչ պատռել է, ոչ իր վրա են նետել։ Անահիտ Ավանեսյանի դեմքին շպրտել են նկարները, որտեղ պատկերված են մասունքները նահատակների այն տեսքով պահելը, որ ինքը պահել է։ Ու դա արվել է այն բանից հետո, երբ Անահիտ Ավանեսյանը առողջապահության նախարարը երկրի ուշադիր մարդկանց վրա կրակելուց հետո ոչ թե գնացել է վիրավորներին այցելելու, ոչ թե գնացել է հոգատարություն ցույց տալու, այլ ողջունել է ոստիկանների գործողությունը։ Գիտեք, ձեր երեսպաշտությունը սահման չունի։ Դուք նման եք այն հանցագործին, որ սպանում է իր ծնողներին, հետո դատարանում, որ դա ներկայացնում է իր որբ լինելը որպես մեղմացուցիչ հանգամանք։ Այ էսա, էսա ձեր ընդհանուր առմամբ պատկերը։ Դուք զոհը չեք, դահիճն եք։ ու որևէ բան ազգայնացնելուց առաջ ընդհանրապես առաջին բանը, որ պիտի ազգայնացվի, Հայաստանի կառավարությունն է։ Մինչ այդ Աստված պահապան հայ ազգին ու հայկական պետականությանը։ Հայր մերը, հայր մերը չեք ասել, Լյուբա։ Տենց էլ ոչ մեկ չսովորեց։ Ես գիտեմ, դուք մտածեք։ Եկեք միասին, եթե հարմար է։ Տիկին Կյուրեղյանով, բանով, պարոն Քոչարյանին էլ հրավիրեք։ Ասում եմ, պարոն Քոչարյանին էլ հրավիրեք։ Լավ, լավ։ Քոչարյանների ներկայությամբ Էլինար Վարդանյան, համեցեք։